Ես ունեցել եմ Հայաստանում քաղաքական փոփոխություններ իրականացնելու իմ սեփական պատկերացումները եւ այդ պատկերացումները որոշակի հատվածով համընկել են նաեւ մի շարք քաղաքական ուժերի ունեցած պատկերացումների հետ եւ մի պահից այդ պատկերացումները ընդհանրապես դադարել են գոյություն ունենալ եւ եթե այստեղ խոսվում է անցած ճանապարհի մասին երևի թե իմ անցած ամենակարևոր ճանապարհը իմ քաղաքական գործունեության ընթացքում եղել է 2018 թվականի մարտի 31-ին Գյումրիից սկսած ճանապարհը եւ այդ ժամանակ մենք համախոհների փոքր խմբով ենք իրականացրել եւ նախկինում Հայազգային կոնգրեսի հետ Լուսավոր Հայաստան կուսակցության հետ ելքդաշինքի շրջանակներում այդ քաղաքական հարաբերությունների խզումը եղել է քաղաքական զարգացումների պատկերացումների շուրջ ունեցած տարաձայնությունների առիթ։ Հայազգային կոնգրեսի պարագայում այդ առիթը եղել է, հիշում եք, հայտնի երեակ, քարեակի տրամաբանությունը, դրանից առաջ էլ բուրժուա դեմոկրատական հեղափոխության տեսության հետ կապված իմ անհամաձայնությունը, իսկ Լուսավոր Հայաստան կուսակցության հետ տարաձայնությունները գագաթնակետին են հասել այն բանի ժամանակ, եւ երբ որ մենք ելք խմբակցությունում քննարկում ենք, որ պետք է Հայաստանում Սերժ Սարգսյանի վերարտադրություն թույլ չտալուն ուղված շարժում սկսենք եւ քայլարշավ սկսենք, եւ այդտեղ արձանագրվեց շատ խորը գաղափարական հայեցակարգային տարաձայնություններ եւ ընդհանուր առմամբ կարծում եմ կյանքը ցույց տվեց, որ առնվազն այս մասով Հայաստանում քաղաքական փոփոխություններ իրականացնելու մեթոդի բանաձևի մասով իմ պատկերացումները ավելի ճիշտ դուրս եկան, քան իմ հարգարժան գործընկերների պատկերացումները։ Իսկ ընդհանուր առմամբ ես ուզում եմ ձեզ մի բան ասել, քաղաքական գործընթացում ինչն է պատճառը։ Պատճառներից մեկը եղել է այն, եւ այդ պատճառը շարունակում է, կարող է շարունակել գոյություն ունենալ, որ քաղաքական գործունեության մեջ ես երբեք չեմ վախեցել միայնակ մնալ, երբեք չեմ վախեցել մենակ մնալ։ Եվ ուզում եմ ասել, որ իմ քաղաքական գործունեության ընթացքում եղել են այդպիսի կոնկրետ պահեր, որ երբ որ ես ինձ հարցրել եմ, իսկ ովքեր են այս պահին իմ քաղաքական համախոհները, ես այս հարցին ունեցել եմ մի պատասխան, իմ ընտանիքը։ Ընդ որում այդ ընտանիքի նախկինում արդեն մեծամասնությունը կամ փոքր ընտանիքի մեծամասնությունը անչափահասներ են, որոնք այդքան էլ լավ գլխի չեն ընկնում, թե ինչի մասին է խոսքը։ Նկատի ունեմ այդ քաղաքական գործընթացում ես երբեք չեմ վախեցել դրանից, որ ես կարող եմ մնալ միայնակ։ Երբեք չեմ վախեցել եւ սա շատ կարեւոր ցուցիչ է։ Ինչ վերաբերում է լրագրողական հանրությանը, լրագրողական հանրության հետ կապված ի սկզբանե եղել է հետեւյալ խնդիրը, կարծում եմ, որ ի վերջո այդտեղ կա մի կարևոր նրբություն, որ ես պետք է խոստովանեմ, իմ լրագրողական գործունեությունը հենց սկզբից իր մեջ ունեցել է շատ կարևոր գաղափարախոսական եւ քաղաքական կոմպոնենտ։ Եվ իմ լրագրողական գործունեությունը ես ընկալել եմ ինչ որ չափ, երբեմն գուցե սկզբից ենթագիտակցորեն, հետագայում ավելի գիտակցորեն, որպես քաղաքական գործունեության մաս, եւ հնարավոր է շատ լրագրողներ ինձ որպես այդպիսին, որպես 100%-անոց լրագրող չեն էլ ընդունել, եւ դրանում երևի գուցե թե ունեցել են իրենց հիմնավորումները, եւ այդպես որ իսկ հիմա լրագրողական հանրության հետ, զանգվածային լրատվամիջոցների հետ ես շփվում եմ արդեն որպես երկրի ղեկավար, սրանից բխող իր բարդություններով, իր նրբություններով, եւ ընդհանուր առմամբ կարող եմ ասել, որ այս համատեքստում էլ գուցե դա վատ է, ես չգիտեմ, գուցե դա իսկապես վատ է, եւ այս համատեքստում էլ ես այն դեպքերում, այն պարագաներում, երբ որ հարցը ունի շատ սկզբունքային գաղափարախոսական նշանակություն, այդ պարագայում ես շարունակում եմ չվախենալ մենակ մնալ,
եւ համենայն դեպս դա ճիշտ մոտեցում է հակառակի հակառակը կոնֆորմիզմն է հարմարվողականությունը որ անդադ հարմարվես ինչ որ հանգամանքների հարմարվես ինչ որ շահերի եւ այդպես տեղավորվես ինչ որ կոմֆորտ իրավիճակում ես այսպես եմ մեկնաբանում ամենայն հարգանքով իմ բոլոր նախկին քաղաքական եւ ոչ միայն քաղաքական գործընկերներին